Ես փչացած հեռախոս չեմ ստեղ։ Եթե ես ասում եմ հարգելի գործընկերներ, որ այս հարցերի ժամանակ պետք է քննարկենք հարցերը, այդ նշանակում է, որ պետք է քննարկենք հարցերը։ Եթե մենք անընդհատ ամեն ելույթի մեջ վերկանանք եւ իրար արբանյակ, չգիտեմ, թուրք, բան, ու գնաս ինձ հերթով։ Հետո է ասենք, վայ, ես մեկը ջուրը շփեց, ես մեկը մազը քաշեց, ես մեկն է տվեց բերնիս։ Է հետո հարուցիչը այդ ագրեսիայի խոսքն է։ Երևանի ավագանու նիստը այսօր մի քանի անգամ ընդհատվեց օրակարգային հարցերին, դեռ ամբողջությամբ անդրադարձ չի եղել, ընդդիմությունը պարբերաբար ընդմիջում է խնդրել։ Այսօր ավագանու նիստի մեկնարկին ընդդիմադիրները եւ իշխանականները հպանցիկ անդրադարձան նաեւ երեկվա տեղի ունեցածներին, տեղի ունեցած միջադեպին, հնչեցին գնահատականներ, փորձեցին մարդիկ հասկանալ, թե ստեղ ով է մեղավոր, ով է ինչ չափի իր լիազորությունները գերազանցել։ Հիմա այդ հարցը ռիցներից փոքրիկ հատվածներ։ Ես սեռական բնույթի հայոյանք հնչեցրել եմ, երբ ինձ սեռական բնույթի հայոյանք են հնչեցրել, եթե նկարել եք, նկարեիք նաև հակառակ կողմը։ Մեկ, երկրորդն, որովհետև չեք նկարել։ Մենք չենք նկարել, դա լայվ անելուց արել են այն մարդիկ, դա ովքեր ուզել են իշխող իշխանությունը ծառայել։ Ու նրանք ինձ գործը փայլուն են կատարում ծառայի։ Ես խոսել եմ ամբյոնից, ասել եմ այն ինչ ասել եմ, նորից վերահաստատում եմ ասածս, մնացածը տեսել եք ինքներդ։ Մանուկ Սուչասյանը, այդ տիկինը, որի անունը չգիտեմ, չեմ էլ ուզում իմանամ, ամբյոնից էլ ավելին են խոսել, ինչին ստացել են մինիմալ պատասխան։ Գիտեք, ես վաղուց ճանաչում եմ այդ անձին եւ հստակ գիտեմ, արժեր նրան պատասխանել առանձին ելույթի արժանացնելով, թե ոչ։ Սա է, ընդամենը փոքր ռեպլիկով հիշեցրեցի, որ ինքը իր կրծքավանդակով պաշտպանում է այն թիմին, այն թիմի ներկայացուցիչներին, ում պատճառով Վազգեն Սարգսյանի հուշարձանը Շուշիում անարգել է թուրքը։ Ուզում եմ իմ լիազորությունների շրջանակում երեք զգուշացում տալ։ Տիկին Սոնա Աղեկյանին, տիկին Հայրապետյանին եւ տիկին Անի Խաչատրյանին։ Եթե մենք բոլորով այստեղ խնդիրներ չենք կարողանալու լուծել, վստահաբար այս ավագանու ինստիտուտը, այո, միգուցե կարելի է ցրել եւ գնալ նոր ընտրությունների, որովհետեւ եթե մեր համագործակցությունը չստացվեց, ես բազմաթիվ անգամներ շեշտել եմ, հարգելի գործընկերներ, մենք նոր ընտրություններից չենք վախենում եւ խնդրում եմ այդ հաթաթաների լեզվով մեզ հետ չխոսել։ Մենք ձեզ հետ այդ լեզվով չենք խոսում։